Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ եւ դիտորդներ, ես ուրախ եմ, որ դուք միացել եք իմ YouTube-յան ալիքին եւ դիտում եք իմ բոլոր տեսանյութերը։ Քանի որ մոտենում են տոները եւ տոներին ընդառաջ պատրաստում են քաղցրավենիքներ, ես այսօր կպատրաստեմ հայկական շարոցի իմ տարբերակը եւ դիտելով այն, միգուցե ձեզ դուր գա իմ պատրաստման տարբերակը եւ փորձեք այս եղանակով պատրաստել այս համեղ քաղցրավենիքը։ Բայց մինչ տեսանյութին անցնելը կխնդրեի, որ բաժանորդագրվեիք իմ ալիքին, սեղմեիք զանգակի կոճակը, որպեսզի դիտեիք իմ բոլոր տեսանյութերը, հավանեիք եւ տարածեիք իմ բոլոր տեսանյութերը։ Ինչպես տեսնում եք տեսանյութում, ես արդեն ընկույզը անց եմ կացրել թելի վրա եւ մի քանի օր այդպես չորացրել եմ ընկույզը։ Հիմա սիրելիներս միասին կպատրաստենք շփոթը, որի մեջ թաթախելու ենք ընկույզը։ Յուրաքանչյուր բաղադրիչ լցնում ենք նույն չափաբաժնով։ Ես կաթսայի մեջ լցնում եմ 1 չափաբաժին շաքարավազ, եւ 1 չափաբաժին ալյուր։ Այդ ամենը միասին խառնում եմ, որպեսզի ջուրը լցնելուց գնդիկներ չառաջանան։ Եվ այս չափաբաժնին պետք է լցնեմ 3 չափաբաժին ջուր։ Ջրի 1 չափաբաժինը ավելացնում եմ կաթսայի մեջ, եւ խառնում եմ, որպեսզի գնդիկներ չառաջանան։ Ավելացնում եմ երկրորդ չափաբաժինը եւ շարունակում եմ խառնել։ Ավելացնում եմ երրորդ չափաբաժինը եւ կրկին խառնում եմ։ Սիրելիներս, շատ եմ խնդրում ձեզ, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի դիտեք իմ բոլոր տեսանյութերը, հավանեք եւ տարածեք իմ բոլոր տեսանյութերը։ Իսկ հիմա այդ ամենին ավելացնում եմ 1 թեյ գդալ դարչին, եւ 1 թեյ գդալ մեխակ։ Այդ ամենը լավ խառնում եմ։ Գազօջախի վրա դնում եմ թավան եւ թավայի մեջ լցնում եմ 1 բաժակ շաքարավազ։ Եվ այնքան եմ պահում, որ այն մքանա։ Այսպես ասած, այն պետք է մքացնենք։ Պետք է այդ զանգվածը անընդհատ խառնենք, որպեսզի թավային չկպնի։
Ահա տեսեք, այն մքացել է, այսպես ասած շաքարավազը ես վառել եմ, շարունակում եմ նորից այն խառնել, և զգուշորեն այն ավելացնում եմ ալյուրային զանգվածին։ Այն դնում եմ գազաջախի վրա և պատրաստում եմ շփոթը։ Պետք է անընդհատ այն խառնենք։ Հենց որ տեսնում ենք, որ այն եռում է և ստացել ենք այն գույնը, որը մեզ անհրաժեշտ է, վերցնում ենք գազօջախի վրայից։ Ահա ես այն վերցրել եմ գազօջախի վրայից, այն արդեն ինձ մոտ պատրաստ է և մեջը թաթախում եմ ընկույզը։ Ընկույզը պետք է ամբողջությամբ պատենք շփոթով։ Ես այն կախելում եմ այսպիսի կախիչով։ Կախիչը անց եմ կացնում թելի մեջը և ամբողջովին թաթախելուց հետո ընկույզը այն կախում եմ փայտի վրա։ Հիմա թաթախում եմ երկրորդ շարոցը։ Անց եմ կացնում կախիչի միջով և այսպես կախում եմ փայտի վրա և թողնում եմ մի քանի օր, որպեսզի այն չորանա։ Ահա սիրելիներս, մեր հայկական շարոցը պատրաստ է։ Տեսեք, թե ինչքան փայլուն, իհարկե անկրկնելի համով և քաղցր շարոց եմ ես ստացել։ Պատրաստեք հենց այս տարբերակով և կհամոզվեք դրանում։ Սիրելիներս, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Շնորհակալություն իմ տեսանյութը դիտելու համար։